Կանադայից Հայաստան ձգվող նոր կամուրջ է ձևավորվում, այս անգամ հանքարդյունաբերության ոլորտում։ Հայաստանի հանքարդյունաբերության և մետալուրգիայի ասոցիացիան և Կանադա-Եվրասիական առևտրատնտեսական պալատը ստորագրեցին փոխըմբռնման հուշագիր, ազդարարելով՝ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը այսուհետ պալատի անդամ է։ Կա մի քանի երկիր լավագույն փորձով հանքարդյունաբերությունում, դրանցից մեկը Կանադան է։ Եվ հաշվի առնելով հայ-կանադական ջերմ հարաբերությունները և Կանադայի պատրաստականությունը օգնել Հայաստանին, այդ թվում հանքարդյունաբերական ոլորտում ներդնել լավագույն ստանդարտները, լավագույն տեխնոլոգիաները, մենք այս քայլով այդ համագործակցությունը արդեն ինչ-որ ֆորմալ բնույթ է կրելու և ավելի խորացնելու ենք։ Սա, սակայն, պարզապես անդամակցություն չէ։ Սա փորձ է Հայաստանը ներգրավելու համաշխարհային բիզնես ցանցի մեջ ավելի ակտիվ ու համակարգված ձևով։ Այս մոտեցումը համագործակցությունը գործնական հարթակ տեղափոխելու, նաև Կանադա-Եվրասիական առևտրատնտեսական պալատի դիրքորոշումն է։ Պալատում վստահ են՝ միայն ոլորտի խոշոր ու առաջատար ընկերությունների ներգրավմամբ է հնարավոր ստեղծել հստակ ծրագրեր, իրականացնել լավագույն փորձի փոխանակում և ձևավորել աշխատանքային երկարաժամկետ կապեր։ Այսօրվա մեր քայլով մենք կարողանում ենք տալ մեծ հնարավորություն մեր Կանադա-Եվրասիական տնտեսական պալատի միջոցով և մեր համագործակցությամբ մեծ նոր փուլ զարգացման տալ այս ոլորտում, օգտվել Կանադայի բոլոր հնարավորություններից, որը որ մենք կարողանում ենք այս պահին ներկայացնել, թե տեխնոլոգիական, թե կապերի, թե առևտրի, թե արտահանման, թե նոր բիզնեսների ներմուծման դեպի Հայաստան։ Կանադայի հետ համագործակցությունը կարևոր է, նշում են ոլորտի ներկայացուցիչները և պարզաբանում։ Նման զարգացած և արդյունավետ հանքարդյունաբերություն ունեցող երկրները շատ չեն, իսկ Կանադան առանձնանում է ոչ միայն իր արդյունաբերությամբ, այլև ոլորտի օրենքներով, ստանդարտներով ու լավագույն փորձով։ Մենք ունենք շատ օգտակար տեխնոլոգիական լուծումներ, մասնագիտական լայնածավալ պատրաստված թիմեր և մեծ փորձ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության և բնապահպանական ստանդարտների ոլորտում, որոնք կօգնեն Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտն ավելի ուժեղ դարձնել և օգուտ բերել երկու երկրներին։ Կանադա-Եվրասիական առևտրատնտեսական պալատին անդամակցությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին թույլ կտա ակտիվորեն ներգրավվել պալատի նախաձեռնություններում, բիզնես ֆորումներում և ցանցային հարթակներում, խթանելով նորարարությունը, ներդրումային հնարավորությունները և պատասխանատու ռեսուրսների զարգացումը։ Միաժամանակ սա կբարձրացնի Հայաստանի տեսանելիությունը համաշխարհային հանքարդյունաբերության և բիզնես ցանցերում։ Միջոցառումն ամփոփվեց պալատի նոր անդամներին սերտիֆիկատների հանձնմամբ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պալատին անդամակցության սերտիֆիկատը հանձնվեց ընկերության գլխավոր տնօրենի տեղակալ Արմեն Ստեփանյանին։